Աշխարհում կա մոտ 300 ազգություն։ Այդ ազգություններին միմյանցից տարբերելու համար մենք հիմնականում անդրադառնում ենք նրանց կրոնին, լեզվին, մաշկի գույնին, բայց կա ևս մեկ հատկանիշ, որի միջոցով մենք կարող ենք հստակ իմանալ, թե որ ազգի ներկայացուցիչ է կանգնած մեր առջև։ Դա մարմնի լեզուն է կամ ինչպես շատերս ենք ասում, ժեստերի լեզուն։ Ժեստերը կազմում են մեր հաղորդակցման 60-ից 80%-ը, այսինքն միայն 20-ից 40%-ն է, որ կազմում է խոսքային հաղորդակցումը։ Ի տարբերություն վերբալ հաղորդակցման, որ ժամանակ մարդիկ զգուշորեն ընտրում են իրենց բառերը, ժեստերի դեպքում անկեղծելը շատ դժվար է, քանի որ մենք դրանցից օգտվում ենք ենթագիտակցաբար։ Բավականին հետաքրքիր են սուտ խոսելու և կասկածանքի ժեստերը։ Գիտնականների մի խումբ պնդում է, որ մարդիկ սուտ խոսելիս չեն կարողանում դիմացինի աչքերի մեջ նայել։ Իսկ մյուս խումբն էլ հակառակն է պնդում, որ սուտ խոսելիս մարդիկ ուշադրությամբ դիմացինի աչքերի մեջ են նայում, որպեսզի տեսնեն հավատացին արդյոք իրենց ստին, թե ոչ։ 60-ական թվականներին անցկացված մի հետազոտության արդյունքում պարզվեց, որ տղամարդիկ տիրապետում են ամենաշատը մոտ 10 ժեստի, իսկ կանայք 52 ժեստի։ Փաստորեն կանանց սուտը բացահայտելը մոտ 5 անգամ ավելի բարդ է, քան տղամարդկանց դեպքում։ Իմ ուսումնասիրությունների արդյունքում էլ պարզեցի, որ տղամարդիկ մի սկսում են կոստյումը, պիջակը հագնել աջ ձեռքից սկսած, իսկ կանայք ձախ ձեռքից։ Անդրադառնալով ազգերին ինձ թվում է չեք զարմանա, եթե ես ասեմ, որ հարավում և ժեստերը, և միմիկաներն ավելի շատ են, քան հյուսիսային բնակիչների մոտ։ Մեկ ժամվա շփման ընթացքում մեքսիկացին կատարում է մոտ 180 ժեստ, իտալացին 120 ժեստ, ֆրանսիացին 80, իսկ հյուսիսում ապրող ֆինները մեկ ժամվա ընթացքում կատարում են 1 ժեստ, անգլիացիներն առհասարակ ոչ մի ժեստ չեն կատարում։ Հաղորդակցման շատ տեսակներ աշխարհում ունիվերսալ են, մարդիկ ժպտում են, երբ ուրախ են, մռայլվում են, երբ տխուր են, բայց կան երկրներ, որտեղ ժեստերն արմատապես տարբերվում են։ Օրինակ Անգլիայում մարդիկ միմյանց շատ երկար ժամանակ չտեսնելուց հետո միմյանց հակված են ողջունելու ձեռքսեղմամբ։ Շատ դժվար կարելի է հանդիպել գրկախառնվող և առավել ևս համբուրվող անգլիացիներին։ Ինչը չէի ասի հայ տղաների մասին, ովքեր միմյանց շատ կարճ ժամանակ էլ եթե չտեսնեն, միմյանց կողջունեն 3 ողջունման ձևերով էլ միասին՝ ձեռքսեղմում, համբույր և գրկախառնություն։ Իսկ այ չինացի կանանց կարծիքով ձեռքսեղմումը դա ամենագրեհիկ ողջունման ձևերից մեկն է։ Նրանց նման վերաբերմունք հոգեբանները բացատրում են նրանով, որ նրանք չեն կարողանում դիմացինի աչքերի մեջ նայել, որն անխուսափելի է ձեռքսեղման ժամանակ։ Չնայած սրան, չինացիների ողջույնն աշխարհում ամենագեղեցիկներից մեկն է համարվում։ Նրանք ձեռքերը խաչում են կրծքին և խոնարհվում են, և ինչքան մեծ է դիմացինի հանդեպ եղած հարգանքն, այնքան ավելի մեծ է խոնարհումը։ Շատ տարածված ժեստ է համարվում բութ մատի վեր պարզած ժեստը։ Այդ ժեստը ամերիկյան հասարակության մեջ ճանապարհին մեքենա կանգնեցնելու նշան է համարվում։ Մինչդեռ միմյանց դիմաց պահելը նշանակում է, որ ամեն ինչ հիասքանչ է։ Չնայած որ Հունաստանում այն ունի ճիշտ հակառակ նշանակությունը, այն հայհոյանքի ժեստ է համարվում և շատ ժամանակ օգտագործվում է դասարաններում և լսարաններում աշակերտներին լռեցնելու համար։ Թուրքիայում և Հունաստանում չի կարելի 2 մատ ցույց տալ, օրինակ 2 սուրճ պատվիրել, այն դիտարկվում է որպես անհարգալից վերաբերմունք դիմացինի հանդեպ։ Երբևիցե ուշադրություն դարձրել եք, թե որ ձեռքով եք դիմացինին որևէ բան փոխանցում։ Ինձ թվում է շատ քչերը կամ ընդհանրապես ոչ ոք։ Իսկ այ իսլամում ձախ ձեռքն համարվում է կեղտոտ և մեղսագործ ձեռք։ Այդ ձեռքով դիմացինին գումար, նվեր, առավել ևս ավելի թանկարժեք բան նվիրելու դեպքում դուք կարող եք խիստ վիրավորել նրան։ Ժեստերն անգամ կարող են ծիծաղ առաջացնել։ Օրինակ Տիբեթում, երբ ձեր կողքով անցող անցորդները լեզուները դուրս հանեն, մի զարմացեք, քանի որ նրանք ուղղակի ուզում են ձեզ հանգստացնել, որ ոչ մի դավ չեն նյութում ձեր դեմ։ Դե ինչ, իսկ մեզ հայերիս մնում է միայն հիշել այս կարևոր առանձնահատկությունները, քանի որ շատ երկրներում, ինչպես օրինակ Ֆիլիպիններում, սխալ ժեստերի օգտագործումը կարող է կալանավորման պատճառ դառնալ։ Շնորհակալ եմ։